Դեռևս մայիսի 8-ին Շուշիի գրոհին զուգահեռ ադրբեջանցիները զրահատեխնիկայի ուղեկցությամբ գրոհում են քարագլուխը։ Շուշիի կորուստից հետո ադրբեջանցիները փորձում են հետ բերել կորցրածը եւ մեծ ուժերով ու միջոցներով հարձակումներ են ձեռնարկում Արցախի տարբեր հատվածներում։ Նրանցից ամենաուժգինը տեղի է ունենում մայիսի 10-ին Աղդամից Ասկերանի ուղությամբ։ Սառնաղբյուր, Արանզամին, Փրջամալ, Նախիջևանիկ, Դահրազ գյուղերը մի քանի օրով օկուպացվում են։ Մայիսի 11-ի երեկոյան Շուշիում դիրքերն ամրապնդելուց և Արցախի տարբեր հատվածներում հակառակորդի հարձակումները հետ մղելուց հետո սկսվում է Բերդաձորի ազատագրման օպերացիան։ Վերջապես մենք Բերդաձորում ենք, Զավենից հայրական տանն ենք, Զավեն երևի դու երկու խոսք ասես։ Հա, մենք ուղիղ մի տարի ամ էլ տոնում երկու գելա թողել ենք։ Դաժան կերպով ենք շեցտեղից։ Դե մի մենք վերադարձել ենք մենք հայկական ուժը։ Իսկ ինչ ես կարծում, Զավեն, ուրիշները կվերադառնան, մարդիկ կգան։ Ես չեմ կարծում, որ ամենից վերջ երեխեն էլ գալուագյուղ։ Մայիսի 12-ին ազատագրվում է Զարսլու գյուղը։ Հայկական հետախուզությանը հայտնի է դառնում, որ ադրբեջանցիները նախապատրաստվում են Զարսլուի կողմից հարձակման Շուշիի ուղությամբ։ Լիսագոր Զարսլու ճանապարհը ականապատվում է։ Առաջին վաշտի մի մասը, մի քանի դասակներ, մնացին ընդունեցին պոստերը։ Պոստերը պայացին մինչև առավոտ, ոչ մի սարսափելի հարձակում չեղավ։ Հաջորդ օրը պոստերն եկել ընդունել ենք։ Իմ դասակն եկել ընդունել պոստերը։ Ուրեմն պոստի կանգնած ժամանակ ականապատեցինք ճանապարհը, շատ հարմար տեղ ընտրեցինք։ Բարի հաջող պոստերը հանձնեցինք, սնայպերն աշխատեց մեր ընդունած ժամանակ, դա եւ Էջմիածնի խումբներն էս այդ աշխատել։ Պոստերը փոխեցինք, հանձնեցինք, գնացինք, հետո առավոտ բակում իմացանք, որ հզոր հարձակում է եղել։ Ուրեմն եղել են երկու տանկը հաստատ, եթե չեմ սխալ, նույնիսկ 3 կարծեմ։ Երկու տանկ ու մի քանի BMW-ների զրահամեքենաների ուղեկցությամբ մեծ քանակությամբ հետևակա եղել։ Որը Զարիսլուի մոտ է։ Զարիսլու գյուղի մեջ։ Մայիսի 13-ին Զարիսլուում կորցնելով մոտ 40 զինվոր, երկու տանկ եւ զրահամեքենա հակառակորդը նահանջում է։ Հայկական կողմն անցնում է հակահարձակման եւ Լիսագոր Բերդաձոր ուղությամբ ազատագրում եւս 17 գյուղ։ Գյուղից շուրջ 2 կիլոմետր ներքև այժմ ընթանում է ոչ ծանր մի մարդ։ Մեր մարտիկները կճինշ են թշնամուն, դրանում ոչ մի կասկած, շատ շուտով։ Այժմ շարժում ենք այնտեղ։ Լիսագորի հեռուստաաշտարակի բարձունքի գրավումից հետո ադրբեջանցիները դիմում են փախուստի։ Բերդաձորի ենթաշրջանն ամբողջությամբ ազատագրվում է։ Ես արդեն Զաբուխի կամուրջին եմ ազդում, կամուրջը մի քիչ քանդված է, բայց ճանապարհները մաքուր են։ Տղեկին ասա բոլոր ռոպները հավաքվեն, արագ-արագ շարժվեք դեպի Լաչին։ Լսեցիք ինձ։ Ընդունեցի հրամանատար։ Աշտեր ուղարկում եմ Լաչին։ Մայիսի 18-ի առավոտյան հրետանային նախապատրաստությունից հետո հայկական զինված ուժերը սկսում են գրոհը Լաչինի, Բերձորի ուղությամբ եւ երկօրյա մարտերից հետո ազատագրում այն, բացելով Հայաստանի հետ ցամաքային ճանապարհը։ Ты против чего был в Шуше? Получилось? Բերձորի ազատագրմամբ ոչ միայն բացվում է կյանքի ճանապարհը, այլև ապացուցվում, որ Արցախյան ազատամարտը նահանջի ճանապարհի բացակայությունից չէ, այլ սեփական հայրենիքում ազատ ու արժանապատիվ ապրելու ձգտումից։ Գևորգ Մինտերյան, Սուրանկյուն։